Իշխանությունները որոշեցին զբաղվել թափառող շներով, սակայն կենդանասեր հասարակությունը մտահոգ է, որ ազգային ժողովում քննարկվող օրինագիծը բերել է շների զանգվածային սպանդի։ Շները կենդանիների միակ տեսակն է, որին ստեղծել են մարդը, եւ նրանց բոլորից շատ են վերաբերվում Էգզիպերի խոսքերը՝ դու պատասխանատու ես նրանց համար, ում ընտելացրել ես։ Հետաքրքիր է, որ շների հանդեպ ատելությունը իսլամական ավանդույթ է, իսկ կաթոլիկ եկեղեցին պաշտոնապես ճանաչել է շներին հոգի ունեցող էակներ։ Վիճակագրության համաձայն թափառող շների 75%-ը կազմում են մարդկանց կողմից փողոց նետված դժբախտ կենդանիներ։ Քաղաքներում ապրող շները հեշտ վարժվում են եւ հիմնականում անվնաս են ու սիրալիր, սակայն կան նաեւ մարդկանց վրա հարձակումների դեպքեր։ Ինչ անել։ Ոչնչացնել բոլոր թափառող շներին կամ քաղաքներից դուրս հանել նրանց նշանակում է տեղ տալ առնետների բազմացմանը եւ արվարձաներից եկող ու վայրենի դարձած շների նոր հարձակումներին։ Հայաստանում կա թափառող շներին հաշվարկելու եւ ստերիլիզացնելու դրական փորձ։ Եվրոպայում պարտադրում են մարդկանց մեծ պատասխանատվությամբ վերաբերվել տնային շներին, այդտեղ լուրջ տուգանքներ ու բանտարկություն է նախատեսված դաժան վերաբերմունքի կամ կենդանիներին փողոց շպրտելու համար։ Շների խնդիրը իրականում մարդկանց խնդիրն է։ Անտեր երկրում շներն էլ են անտեր։ Մարդիկ 10,000 տարի առաջ ընտելացրել են շներին պաշտպանության համար։ Հիմա ժամանակն է մենք պաշտպանենք շներին։ Մեր մոտեցումը նաև շների հարցում պետք է լինի նախ եւ առաջ մարդասիրական։ Сейчас спою.